L'italiano è lo bello facale. Կիրակի օրը կշերքի օրն է, որ դուք ցախ տենց լավ մտածում եք, ինձ թվում է կարիք չկա, որ ես ձեզ սնդակարգներ ասեմ։ Ինձ թվում է սնդակարգը դուք էլ միջև կիրակի օրը կորոշեք ինքներդ, ես դեռ մտածեմ։ Դա ինձ ուննում է աննա մեղավը, դրա համար է, որ ներվես էլ չի երիքում։ Իրոք իսկապես ինքնիրուն իրա կախվելու պարանը պատատեց իրա վզի կողքը, երբ որ ինքը որոշեց գնա։